տղամարդու սեռական ֆունկցիան բարելավելու համար նշանակվում են տարբեր տեսակի սեռախթանիչներ, ինչպես բուսական, այնպես էլ քիմիական ծագման, եւ այստեղ իհարկե պետք է նկատի ունենալ, թե արդյոք տղամարդը ունի այլ զուգակցող խնդիրներ, թե ոչ։ Օգնության կարող է հասնել մեր հաղորդման գործընկեր Bonfarm ընկերության Մեգապոտենցին Long կենսաբանական հավելումը։ Մեգապոտենցին Long-ը ունի մի քանի առավելություններ։ Առավելություններից մեկն այն է, որ այն բացարձակապես բուսական ծագման է, հարուստ է տարբեր տեսակի միներալներով եւ վիտամիններով, ինչը ապահովում է բավականին արդյունավետ բուժում։ Մյուս առավելությունն այն է, որ միկրոէլեմենտներն ու վիտամինները առանձնացված են եւ բուժման ժամանակ էլ սա կարևորում է նրանով, որ հենց ընդունման ժամանակ էլ միկրոէլեմենտներն ու վիտամինները ընդունվում են առանձին։ Առանձնահատկություններից մեկը նաև այն է, որ Մեգապոտենցին Long-ը չի առաջացնում կախյալություն, իսկ շատ տղամարդկանց համար սա կարևոր չափազանց հանգամանք է, քանի որ շատերը խուսափում են քիմիական սեռախթանիչներից, մտածելով, որ դրանք կարող են առաջացնել կախյալություն։ Բուժման արդյունավետությունը նկատվում է բուժումը սկսելուց կարճ ժամանակ անց։ Պացիենտները հենց իրենք են նշում, որ ժամանակի ընթացքում սեռական ֆունկցիան բարելավվում է, եւ նաև նշում են մի կարևոր հանգամանք, որ լավանում է նաև սեռական ցանկությունը, որը տղամարդուն տալիս է հավելյալ վստահություն։ Սեռական խանգարումները իրականում հնարավոր է արդյունավետորեն բուժել, եթե ժամանակին դիմեք մասնագետի օգնությանը։ Եվ հիշեք, յուրաքանչյուրի խնդիրը դա միայն իր խնդիրը չի։ Սեռական ֆունկցիան օրգանիզմի միակ ֆունկցիան է, որը զույգային է, այսինքն, եթե զուգընկերներից մեկը ունի խնդիր, ապա այս դեպքում մասնագետի ցանկալի է դիմել երկուսով բուժման արդյունավետությունը ապահովելու համար։ Եղեք առողջ եւ լավատես։